Շատ դեպքերում հաշվի առնելով իրավիճակը գնում են տարբեր տիպի կատարվում են տարբեր տիպի զիջումներ եւ այդ զիջումներից մեկն էլ այն է, որ Հայաստանում դեռևս թույլատրվում է, որ կատարվի սպառողական փաթեթի խախտում։ Բայց որպեսզի նվազեցնենք ռիսկերը, որոնք կարող են այս դեպքում լինել, դրա համար արդեն գործող կարգում, այս պահին գործող նախարարի հրամանով սահմանված է, թե ինչպես պետք է բաց թողնել դեղը, երբ որ անհրաժեշտություն է առաջանում տարբեր պատճառներով խախտել սպառողական փաթեթը։ Սպառողական փաթեթը խախտելուց նախ պետք է հիշել, որ դեղը արդեն չի կարող ունենալ նույն պիտանյության ժամկետը, ինչ որ նշված է նրա փաթեթի վրա, որովհետև եթե նշված է, որ դեղը պիտանի է 3 տարի կամ 5 տարի, ապա խոսքը գնում է այն փաթեթի մասին, որը ամբողջական է, որովհետև եթե մենք ընդհանուր, ասենք սրվակից, առանձնացնում ենք 10 դեղահատ, դրանք բաց ենք թողնում պոլիեթիլինե պարկով, ապա պիտանության ժամկետը չի կարող նորից մնալ 3 տարի կամ 5 տարի, ինչպես նշված է հիմնական փաթեթի վրա։ Այդ դեպքում արդեն կարգում նշված է, որ պետք է ուղղակի գրել, որ դեղը պիտանի է սահմանափակ ժամանակում, այսինքն շատ արագ պետք է սպառվի այն դեղը, որի սպառողական փաթեթը խախտված է, եւ որ ամենակարևորն է, պետք է նվազագույն տեղեկատվություն տալ հիվանդին դեղի վերաբերյալ, ինչ դեղի անունը, դեղի համընդհանուր անունը, որովհետև շատ մեծ է շփոթմունքը, պատկերացնում եք, եթե տանը դեղարկղում հայտնվեն տարբեր այդպիսի խախտված փաթեթներով դեղեր, շատ արագ կարելի է շփոթել մեկը մյուսի հետ, որովհետև գիտեք, շատ դեղը ինչ է առանց տեղեկատվության, ոչինչ, երկու սպիտակ դեղահատերը ինչպես կարող է իրարից տարբերել, միայն ուղեկցող տեղեկատվությամբ։ Հիմա ստացվում է, որ մենք հնարավոր ենք համարում, որ սարողին տանք դեղահատերը առանց համապատասխան տեղեկատվության, առաջացնում ենք ռիսկ նրա առողջության համար, դրանք կարող են լինել բոլորովին տարբեր ազդեցությամբ երկու դեղեր, որոնք շփոթելու դեպքում մենք կվնասենք սպառողին, ճիշտ է, այսինքն մենք իրականում դեղը նախատեսված է օգնելու համար, բայց տվյալ պարագայում մենք կարող ենք վնաս հասցնել, դրա համար բոլոր տիպի կարգավորումների նպատակն է նվազագույնի հասցնել այդ ռիսկերը, որոնք կարող են սպառնալ պացիենտին։ Դրա համար գործող կարգում գրվում է, որ եթե կա անհրաժեշտություն, նախընտրելի չէ անխոս սպառողական փաթեթը խախտել, բայց մենք բոլորս գիտենք ինչ պատճառներով է երբեմն հաճախ անհրաժեշտություն առաջանում դա խախտել։ Առաջավոր երկրներում դուք երբեք չեք տեսնի նման ընթացակարգ, որ դեղատանը սպառողական փաթեթը խախտվի, չկա այդպիսի բան, դա հնարավոր է հանդիպել, ասենք, միայն նախկին խորհրդային միության տարբեր երկրներում։ Բայց որպեսզի նվազեցնենք այդ ռիսկերը, որի մասին ես ասացի, մենք համնայն դեպս ընթացակարգում հստակ նշել ենք, որ նախ պետք է պիտանության ժամկետը սահմանափակվի, ապա պետք է դրամադրվի առավելագույն տեղեկատվություն սպառողի համար, մինչև, ասենք, անհրաժեշտության դեպքում պետք է ներդիրը պատճեն պատրաստել և կցել փաթեթին, որպեսզի նա հնարավորություն ունենա տանը և մեկ անգամ ևս ծանոթանալու ցուցումներին, հակացուցումներին, կողմնակի երևույթներին, որոնք շատ կարևոր են դեղի կիրառման համար։ Այսինքն, ընդհանուր եզրակացությունը հետևյալն է. ոչ գործող, ոչ էլ նոր ուժի մեջ մտած օրենքով դեռ չկա պահանջ, որ սպառողական փաթեթը խախտել չի կարելի, այդպիսի արգելք չկա, ուղղակի կա կարգավորում, այս պահին նորից վերամշակման փուլում է դեղերի նշանակման բաց թողման կարգը, որը հիմա այս պահին լրամշակվում է, որպիսի արդեն համաձայնվեցի նոր օրենքի պահանջներին, և այնտեղ նորից նույն դրույթը կա, թե ինչպես սպառողական փաթեթի խախտելու դեպքում ինչ է անհրաժեշտ կատարել, ինչ գործողություններ և ինչ տեղեկատվություն պետք է դրամադրվի պացիենտին դեղի տնային պայմաններում անվտանգ կիրառում ապահովելու նպատակով։ Այդպիսի արգելք ամեն դեպքում չկա։